ești mutor a profilem o aprumem hajriki het. Ko hajre bandum, chi? Pera tarcil. Ya, es papa tekats chekats arten goghutyun arel u sents shorera kez arrel haktsrel. Izure sents bandum. Im hajrik goghchi. Goghchi, ba incha? Mart haspan? Nents et paspan mahorok khondzrot muratskan. Ով ես դու, պապ, որտեղ ես քեզ այդքան փող։ Ես պետք է իմանամ, թե դու ինչի էիր բանտ նստել։ Ես շատ բան պետք է իմանամ։ Նկարները ուղարկեցի Կորյուն։ Չէ, չէ, կոնկրետ տեղ չկա։ Տղեկիդ ասա, թող ամեն տեղ էլ նայեն։ Մի կարևոր բան, տղեկիս զգուշացրու, եթե գտնեն, թող միանգամից չմոտենան, հա, երեխուն։ Թող միանգամից զանգեն ինձ, ես կգամ։ Լավ։ Ara tu gnaesh champo. Yes es. Voret lakot in gnes. Kam inz es zan, kam tonari. Unis vosh mi ban ches anan, sar? Ha, lasa. Ne gna. Me ki shush shot khcho. Ալա ես, ես էտ լակոտը չի, հապա ումա, հաստորեն գտաք ես Մարիա, զանգ ընկերոչը։ Սետո, ասա որ գտել ես։ Դոնար ճան գտել եմ, են էլ ոնց եմ գտել։ Սիրունացել է, չճանաչեցի։ Իմար բաներ մի խոսա, որտեղ եք։ Ասագամ։ Այդ հասցենք հեզը տենց տոշնի պետքա։ Հա, ասենք Գյուլբեկյան տասներ եք հետո։ Դե հետևից գուշ գնացեք, հանգար ձեզ չտեսնի, թե չէ պլաններս կցնդի օդ։ Այդ խճոյն էլ ասաս գուշ լինի։ Այդ խճոն հետս չի, դրան լարել եմ ուրիշ տեղամ անգալիս։ Ավելի լավ։ Դե ուշադիր հետևի ու զանգի ասա, թե ուր ակնեմ։ Դու պրոբլեմ չունես, մեռնեմ ջան։ Որտեղ քեզ փնտրեմ, Մարիա։ Բարը ձեզ, Դավիթն է, Մարիամի հայրը։ Հա, Դավիթ, լսում եմ։ Կներեք, որ անհանգստացնում եմ, ուղղակի ձեր օգնության կարիք ունեմ։ Խնդիր չկա, չով կարող եմ կօգնեմ, ինչ է պատահել։ Մարիամս խնջույքից դուրս է եկելու։ Ոչ մեկին չի ասել, թե ուր ագնում։ Մի խոսքով մի քանի ժամ է նրան եմ փնտրում։ Իսկ դասղեկի հետ խոսել եք։ Խոսել եմ, բայց նա էլ չգիտի, թե որտեղ է։ Երևի խնդիրներ է ունեցել դասընկերների հետ։ Դուրս է եկել ոչ հեռախոս է վերցրել, ոչ էլ վերարկու։ Լավ, ես հիմա կփորձեմ աշակերտներից մի քանիսի հետ կապ հաստատել, եթե նորություն լինի, ես կզանգահարեմ։ Շատ շնորհակալ կլինեմ ձեզ։
Եկավ, սպասեք զանգիս։ Լավ։ Դրանք հաստատ էլի նեղացրել են Մարիամին։ Եվա։ Այ Եվա։ Եկա, մամ։ Կամացելի, աղ ձերքս։ Կներես, մամ։ Եթե այդպես պետք է օգնես, ավելի լավ է չօգնես։ Աղ ձերքս։ Տեսնեմ ինչ եղավ, որ մասնա։ Այ, աղջիկ ջան, կամացելի, վայ։ Դաստակտա։ Լավ, հիմա դեղ կբերեմ կսեմ։ Թավումա։ Սա շատ լավ դեղա։ Շուտով ցավերդ կթեթևանան։ Ինձ ոչ մի դեղ էլ չի օգնի, աղջիկ ջան։ Զզբել եմ ես այս դեղերից արդեն։ Ամեն տեղը ցավումա, բոլոր օրգաններս հիվանդ են։ Ախ, չեմ էլ մեռնում ախր, որ համ ես պրսեմ ես տարապանքներից հապդում։ Մամ, ինձ համար քեզ խնամելը տարապանք չի, այնպես որ էլ նման բաներ չասես։ Դուր ձեռքդ տեսնեմ։ Տարապանքա, բա ինչա։ Չեմ տեսնում, ոնց ես հալում աշ եղել։ Վրատ ուժ էլ չի մնացել, որ ինձ օգնես տեղաշարժվելու։ Ոչինչ, ես գումար եմ հավաքում, շուտով շարժասայլակ կգնեմ ու տեղաշարժվելուդ գործը կհեշտանա։ Վերջ, շուտով կթեթևանա ցավը։ Իմ ցավերը անցնող չեն, այբալա։ Էտու մեր զանգում։ Աշակերտներիցս մեկին։ Ալո, Գորջան, բարև, ընկեր Անտոնյանն է։ Որտեղ ա։ Իա, վազելով ես եկել։ Ո՞ր այդ լակոտը։ Կամաց։ Մտավ է շենքը, առաջի հարկից նայում էի, վարձացավ երկրորդ հարկ։ Աչքիս հերու աղջիկ ես տանն են ապրում, դուռը ծեծում էր, բայց բացող չեղավ, այդ լակոտի մոտ էլ ոնց որ բանալի չկար։ Ապրես է, թո ոտով գլխով աչքիս մտարշ, ես էլ կակրաս ուզում էի դրանց տան տեղն իմանայի։ Տեսար, Դոնար ջան, մի գնդակով երկու նապաստակ կպեցի։ Չէ, ավելի ճիշտ, մի հատ նապաստակ, մի հատ կատաղած վագը։ Այ, Միչելոս, վագր ասեցի, հիշեցի, զանգել ես էլ վագրին։ Չէ, քանի նապաստակին մենակ եմ բռնացրել, հետը կխոսեմ, հետո կզանգեմ վագրին։ Չմոռանաս փող ուզես, գնա։ Ես տես բաները չեմ մոռանում, դու մի մնա, գնա, հենց դուրս գամ կզանգեմ, որն ես։ Այ, փողոցը անցի ինա։ Այն դարպասը, ահա, ապրես։ Դոնար, շուտ կգա, սառում եմ։ Պապան հաստատ գնացել է ակումբ իմ հետևից, գոնե հեռախոս վերցրած լինեի։ Չէ, ստեղ մնալ էի զուրա, ավել լավ ա գնամ մեկից հեռախոս խնդրեմ, զանգեմ պապային։ Դու ես
Bare, corați mă lurați. Zărcheri de ceațru. Horăt motel hivan, dar nu sunt sens arățiri, vreau să urmă în gang. Zărcheri de ceațru. Mai ram cean, ahcic cean, să nu înțe tu, este smatov cean, că ne luți zărcheri de ceațru. Tu vor te răti masaj, vor ieși stără. Pata, că am părut un tesa, e de viță de că. Pastorul este ricaprum, ha? Ha. Vaci, vaci. Nu gîdes or heret kharakov mek angats kez am angalis yes el hetu. Che, chi gîdem. Tat kares zanges papayn ases vor yes tannem. Herakhus es maratselem akumpum. Ia, herakhus akum. Mi khanirum es inchkan bana pokhvel. Bats meka tu nuyn havn es mnatsel. Inch es phakhel et akumbits. Es phalast inch e hakat. H, kes hetem. Տեսարանի աղջիկները նեղացրել էին, ես չի ուզում գնայի, պապա ստիպեց. Դասարանի աղջիկներն էլ են քեզ նեղացնում, այ անլեզու։ Հետ քեզ համար նոր վերարկու չի առել։ Առել է, բայց էդ էլ է խնջույքի տեղը մոռացել։ Հավ, ախր քո ինչ խելքի բանա հեռախոսը ակումբ է խնջույքը, այս թանկանոց շորերը։ Դու եղել ես ու կմնաս իմ մուրաց։ Այս փարասը որ հայքել ես։ Բայց չես մտածել, որ հերը տեսնի ինչ ես պատասխանելու։ Դե որ չի վերցրել վերարկուս։ Հանի ես փալասը հակիցդ։ Դատ պետք մրսեմ։ Չես մրսի, ես իմը կտամ քեզ, հանի, արագացրու։ Ես գնաց աղբանոց։ Բրնի։ Մոռացի այդ փալասի մասին, ու ընդհանրապես մոռացի, թե մենք ոնց ենք ապրել։ Հորդ պատմել ես արդեն։ Չէ։ Ոչ էլ կպատմես։ Պետք չի, որ իմանա հերդ ինչեր ես արել։ Այդ պետք է լինի մեր գաղտնիքը։ Իսկ եթե ուրիշից իմանա։ Չի իմանա։ Կասես, որ տենց բան չկա։ Կասես, որ իրա ուղարկած փողերով ես քեզ համար սնունդ եմ առել ու հագուստ։ Ինչ ուզել ես առել եմ։ Հասկացար։ Հը, ինչի՞ լարկվեց իր աչքի հետ լցրեցիր։ Որովհետև սենց ենք պայմանավորում, եթե դու հորդ չպատմես, ես խոստանում եմ, որ էլ կյանքում, մատով, քեզ չեմ կպնի, նույնիսկ չեմ զայրանա։ Եղավ։ Բայց, հա՞։ Եղավ։ Բայց եթե հանկարծ իմացա, որ հերդ գիտի, ուզում ա աստված վերևի ծամպոտ ոտերով իջնի մեկա, էլ ձեռքս չես բրծնի, հասկացար։ Ես պապային հեռախոսով չեմ պատմել ճշմարտությունը, ու հիմա էլ չեմ պատմի։ Ապրես, այ հիմա հանգիստ կարող եմ զանգել հորդ։ Չէ, Նարեն չի պատասխանում։ Այդ ինչ որ շտաբ բան է պատահել, որ կիրակի օրով աշակերտներիդ է զանգում։ Աշակերտներից ես մեկն ա կորել։ Ոնց կորելա։ Բայց դու ոնց իմացար տանը նստած։ Հայրը զանգեց ու ասաց, խնդրեց, որ ինչ որ բանով օգնեմ։ Չհասկացա։ Այդ երեխան մաչ ունի, որ հայրն է քեզ զանգում։ Չէ, չունի։ Ինչի՞, մահացելա։ Չգիտեմ, մամ, խնդրում եմ մի խանգարի, հա, թող մտածեմ էլ ում կարող եմ զանգել։ Էլ ոչ ոքի մի զանգի ու նրան էլ զգուշացրու, որ ինքն էլ քեզ չզանգի։ Մամի, դեպսը առաջի դեպքը չի, որ իմ աշակերտների ոչ թե մայրերն են զանգում, այլ հայրիկները։ Բայց այդ հայրիկները կին ունեն։ Մամ, փակի ես թեման, հա, խնդրում եմ։ Երեխան կորելա ու պետքա օգնեմ, վերջ, առավելևս որ նա իմ ամենասիրելի աշակերտուհինը։ Այդ ո՞նց է ստացվում, որ հենց այդ մարդու աղջիկն է քո ամենասիրելի աշակերտուհի։ Մամ, վերջ, փակում ենք ես թեման, խնդրում եմ քեզ։ Զանգում է, կարող է գտել են։ Ալո, Դավիթ ջան, ես աշակերտներից մի քանիսին զանգեցի, բայց արդեն գտել եք։
Այնչ լավա, թեթևացա։ Լավ եղավ, Դավիթյան, հաջողություն։ Երեխային գտել են։ Ես վաղը կգամ դպրոց, այդ դասատուներից սկսած, աշակերտներից վերջացրած, ինչ որ պետք է կասեմ դրանց պորտը կոլորեմ, կտանեմ տեղը։ Դու են այդքան հարիվ մի եղի, քեզ բան են ասում պատասխանի, կամ էլ բաժակը վերցու ու դու գլուխները ջարդի։ Այսքան ապրեցիր հետս, բայց հիչ բան չսովորեցիր։ Դադ, պապայն ինչի համար եմ բան նստացրել։ Ես քեզ ինչ եմ ասում, դու ինձ ինչ ես պատասխանում։ Չես լսում, որ խոսում եմ։ Լսում եմ, բայց ես ուզում եմ իմանամ, թե պապան ինչի համար են բան նստացրել։ Աչքիս ինչ-որ մեկը քեզ բան ասել է թեմայով։ Ընկեր Սիմոնյանը։ Ինչ է ասել այդ փչացածը։ Ասել է, որ պապան կամ գողա, կամ էլ մարդասպան։ Հələ դրան նայի։ Ոչինչ, ես վաղը կգամ դպրոց, դրա հարցերն եկ լուծեմ, ու էլ քեզ հարցը փոր չի անի։ Բայց ես էլ եմ ուզում իմանամ։ Դու որ չի մանասել կլինի, այդ քո խելքի բանը չի։ Մարիամ, Մարիամ աղջիկս, ամբողջ քաղաքով քեզ էին մանգալիս, ուր էիր, ուր էիր, մտքովս չանցավ, որ տուն կարող ակաս։ Այդ ես եմ գտել, դոնարը։ Կարևորը գտնվել է։ Ես էլ իմնը, տվել եմ, որ չմրսի։ Շնորհակալ եմ, մամ։ Դե դուրը բաց ներս մտնենք, հիմա էլ ես եմ մրսում։ Բալես, հանց իր սենյակը հակուստը թոխիր, միջև ես տատիկի հետ զրուցեմ։ Շատ լավ տունա, մեծ, տակ, լուսավոր։ Որտեղ ես գտել Մարիամին։ Հենց զանգեցիր, չդիմացա։ Տնից դուրս եկա ու սկսեցի փնտրել։ Երեխուն գտա ու զանգեցի քեզ, բերեցի տուն։ Խոսել ես հետը։ Հա, դասարանի աղջիկների հետ ավիճել, երեխուս նեղացրել են, են էլ փախել է, բայց ոչինչ, ես իրան էլ ասեցի, վաղը կգնամ դպրոց, այդ աղջիկներին էլ, դասատուներին էլ, հլը տնորենին էլ հետը ինչ որ պետք է կասեմ։ Պետք չի, որ վաղը դու գնաս դպրոց, որովհետև ես եմ գնալու։ Չէ, իմ գնալն ուրիշ է, դու այնպես չես խոսի, ոնց որ ես կխոսեմ։ Գնացողը իր շուտ գնայիր, մենակ չասես երեխուն առաջի անգամ են նեղացրել։ Համենայն դեպս 10 տարվա մեջ չի եղել մի դեպք, որ երեխեն կորի, ու ես միշտ իմացել եմ որտեղ ինքը, նույնիսկ այն ժամանակ, որ հեռախոս չունես։ Ոչինչ, սկիզբն է, ժամանակի ընթացքում ամեն ինչ կարդվի։ Իսկ եթե ես չգտնեի ինչ էր լինելու երեխուս վիճակը, ընդամենը մի քանի օր մնաց քո պատասխանատվության տակ ու խնդրեմ, ու դու դրանից հետո փորձում ես։ Լավ, մամ, շնորհակալ եմ, որ փնտրեցիր երեխուն, գտար ու տուն բերեցիր։ Հետո ուզում ես ասես, որ գնա։ Ես պետք է խոսեմ Մարիամի հետ ու հասկանամ ինչ է կատարվել։ Ավելի լավ, խոսացեք, խանգարում եմ։ Ես քեզ մի անգամ արդեն ասել եմ, դեռ շատ հարցեր կան, որ ժամանակի ընթացքում պիտի հասկանամ, հենց որ հասկացանք, պարզ կլինի ոնց ենք ապրելու, ես, դու ու Մարիամս։ Հարազատ մորդ տնից վռնդում ես։ Չէ, մամ, ուղղակի խնդրում եմ, որ մեզ մենակ թողես ու տուն գնաս։ Հանիմաստը շարունակ եմ, գնում եմ։ Ամոթ քեզ, Դավիթ, հազար ամոթ։
Մարիամ, փոխվել ես? Մարիամ. Մարիամ ջան, կարող եմ ներս մտնել? Բալես, ինչի՞ չես պատասխանում։ Շորը փոխեցիր։ Մարիամ, կարող եմ ներս գալ։ Բալես, ինչի՞ չես պատասխանում։ Հագուստդ ինչի՞ չես փոխել։ Դու ինչի՞ ես բանտ նստել, պապ։ Դու ավելի լավ է ինձ ասես, ինչի ես խնջուկի կեսից դուրս եկել առանց վերարկու և հեռախոս և ուր էիր գնացել։ Որտեղից քեզ այդքան փող, եթե դու բանտից նորից դուրս եկել։ Մարիամ, ես քո հայրն եմ և ես եմ հարցերը տալիս։ Բարի եղիր, պատասխանիր հարցերիս։ Ներիր աղջիկս։ Ներիր ես, ներիր, որ բարկացա, ինչ ա կատարվում քեզ հետ, Մարիամ։ Ինչից ես դու վախենում։ Ով ա քեզ նեղացրել, Մարիամ։ Ոնց ես ապրել դու այդ տանը, դպրոցում։ Ինչ ես արել ազատ ժամանակ, Բալես։ Դու ճիշտ ես, Բալես, նա ինձ այդ ամենը պարտքով ա տվել, հետո ես կվերադարձնեմ նրան։ Ոնց ես վերադարձնելու, որ չես աշխատում։ Մարիամ ջան, դու դեռ փոքր ես, կմեծանաս, ամեն ինչ կհասկանաս, Բալես։ Ես ամեն ինչը հասկանում եմ, ես մեր դպրոցի ամենալավ սովորողն եմ։ Լավ սովորելը ոչ մի կապ չունի դրա հետ, Բալես, ուղղակի դու դեռ փոքր ես, պարզապես փոքր ես, կմեծանաս, ամեն ինչ կհասկանաս։ Եթե դու ինձ անկեղծ ասես, ես հիմա էլ կհասկանամ։ Հիմա չեմ կարող, կմեծանաս հետո։ Ինձ հիմա է պետք, որովհետև ինձ հիմա են ծաղրում դպրոցում, քո պատճառով։ Դոնա, սպասի։ Ով? Սպասի, Դոնա, ես մի ժամա քայլում եմ հետև։ Պատմի տենամ ինչ արեցիր։ Ոչ մի բան էլ չարեցի։ Բաս ես ինչ ես կատաղած։ Հարզա տղես ինձ տնից դուրս վռնդեց։ Վահո, այդ ինչի որ։ Որ իրա լակոտին գտել ու բերել եմ տուն, այդ դրա համար։ Իրա լակոտին ես եմ գտել, ինքն իրա ոտով տուն ա գնացել։ Դեբիլ, ես ուրիշ կերպ էի բացատրել դրան։ Դեն ասա համահանել ես էլի, դու ուրիշ ձև ես պատմել, իրա լակոտն ուրիշ ձև ա պատմել, պարզ չէ որ տղետել իրա լակոտին պիտի հավատա։ Որ բան չես հասկանում, մի խոսա, դու բան չգիտես։ Դե նորմալ պատմի, բան հասկանա։ Սեթո, հիմա այս սրտին փողոցի մեջտեղում չեմ կանգնելու քեզ մի ժամ բացատրեմ, որ հասկանաս, գնացինք տուն։ Այմյուս ոչխարն ուրա։ Հլա թորանը տա ման գալիս։ Չես ասել, որ գտել ենք։ Չէ, հլա թորանը տա ման գալիս։ Արի, արի, գնանք տուն։ Շուտվանից իրար հետ մենակ չենք խմել, կխմենք, մի հատ լավ քեֆ կանենք, հետո կզանգեմ այդ քո ասած ոչխարը կգա։ Տանը խմիչք չկա։ Չկա կառնենք։ Ինչով։ Տղետ փող չի տվել։ Որ տված լիներ, սենց չէի գժվի։ Բան չես հասկանում։ Բա ինչ ենք անելու։
Donar, spasile! Donar! Եթե շարունակենք իրար չհավատալ, ոչ մի հարց չի լուծվի։ Իսկ ես այնպես կանում, որ շրջապատում քեզ հարգանքով վերաբերվեն և երբեք չծաղրեն։ Ես էլ չեմ ուզում դպրոց գնամ, ես էլ չեմ ուզում ոչ մեկին տենամ։ Վաղ առավոտյան ես հետդ դպրոց գնամ, կխոսեմ ուսուցիչների հետ և կխնդրեմ, որ իրենք խոսեն աշակերտների հետ։ Մարիամ, քո բոլոր խնդիրները կլուծվեն, հավատա ինձ։ Ինչի համար ես դու բան նստել։ Երիտասարդ աղջիկը պաշտպանելու համար, Բալազ։ Պաշտպանելու համար բան չեն նստում։ Բալազ, ես վատ բան չեմ արել, բայց հիմա միայն այդքանը կարող եմ քեզ ասել, այնպես որ հավատա ինձ և հարցեր մի տու։ Ես չեմ կարող հարցեր չտալ, որովհետև չեմ ճանաչում քեզ, չգիտեմ ով ես դու։ Ես քո հայրն եմ, և ես աշխարհում ամենաշատ քեզ եմ սիրում։ Եթե սիրեր, ճշմարտությունը մինչև վերջ կասեր, ոչ թե կիսատ պրատ ու անհասկանալի։ Ես նորից եմ կրկնում, բաներ կան, որոնք հիմա դու չես հասկանա։ Բալազ, ես երկար տարիներ եմ բացակայել։ Կորցրած տարիների բացակայությունը հետ բերելու համար համբերություն է պետք։ Եվ դու պետք է օգնես ինձ։ Ո՞նց օգնեմ։ Համբերատար լինես և հարցեր չտաս։ Մարիամ, ինձ նայեր, Բալազ, քո հայրը վատ մարդ չի, հավատա։ Իսկ հիմա փոխիր շորերդ և գնանք ընտրենք։ Ես ոնց եմ տաքացնում քեզ, կաքավս։ Սեթո, հավեսը չունեմ, հանգիստ մնա։ Դոնար, խմելու բան չունենք, մի բան պիտի անենք, որ օրներս անցնի։ Զանգի Խաչկին, ասա թող բերի։ Խաչոն էլ չունի, որտեղից բերի։ Թող գողություն անի։ Ինչի է տարքում, ինձանից ոնց գողացավ։ Թող ուրիշից գողանամ։ Անունը տվեցինք եկավ։ Չէ, ջոգի Սեթը, ես դու եկել ես տուն ու ինձ մի բերան չես ասե։ Ոչ ես, ոչ է Դոնարս, հավեսը չունենք, երկուս սիր կատաղաց ենք վերետ, հնենց որ սուսուպուս վերնգի տեղը տեղավ։ Հեց ինչ է կատաղաց։ Որովհետև խմելու բան չունենք, Դոնարի տղեն էլ փող չի տվել։ Հենց որ սաղորը գաստը վերնգնես, էն երեխու ման չգաս, էն էլ փող չի տա, էլի։ Այդ լակոտին շուտ են գտել տարել տվել հորը։ Գտել եք, տարել եք ու փողը չի տվե։ Լսում ես ինչ ասում, Դոնար ջան, արախչու, արա դու արդեն երրորդ անգամից հասկանում ես, արդեն երկու ոչխարի խելք ունես։ Հիմա ինչ, ծարավ սատկելու եք։ Չէ, Դոնարս մի հատ լավ բան ասեց քո հետ կապված։ Ինչ։ Կարաս գնաս գողություն անես, առաջ բերես, որ ծառավ չմեռնեք։ Է, ես էլ գիտեմ լուրջ բան եք ասելու։ Հա, լուրջ եմ ասում։
Ինձանից գողացել ես, գնա ուրիշից էլ գողացի բեր։ Թե սովոր ես գասես տունը ուտես, խմես ու գնաս։ Հետաքրքիրը, այդ սետո ինչի նույն բանը չես ասում։ Հոպ, դու սետոյի հետ մի համեմատվի։ Որ ասում եմ ինչ, այն էլ ա ծերյակ էր, մենակ են տարբերության, որ ինձնից գողություն չի արել։ Հով աս, լավ էլ արելը, պրոստը չես բռնացրել։ Ճիշտ ասում, սետո։ Դոնար, դու ես ոչխարին հավատում ես։ Խչոր ռադեղիս տեղիս, թե չէ գլուխը կծխեմ։ Հելար! Լավ չի, չես էտո։ Բայդ ինչի գնացիր դոնարին, պատմեցիր իմ արածը։ Ես էլ քոնն եմ ասում, ախպեր։ Խաչիկ, ես կեզ վակ բրնցրել եմ խապելուց, ու դու պրիզնատես եկել։ Բա դոնար ճան։ Դու էլ պրիզնատարի, հետո ինչ որ չենք բրնցե։ Դու տենց բան արել ես, Սեթրակ։ Սարեմ, Սեթրակ։ Զենատ! Հիշեցի, միջև խաչիկի ես տուն մտնելը փող էր կորում։ Հիմա նոր եմ հասկանում, այդ փողը ոնց էր կորում։ Դոնար ճան, այս գիշեր մեռնեմ, թե ես կոմոդից մի կոպեկ փող եմ գողացել։ Չէ, դու այս գիշեր չես մեռնի, դու այս գիշեր կապրես։ Այս գիշեր դու, այսինքն դուք երկուսով գողություն կանեք։ Ումից? Դավիթից։